Բնության պահպանություն քաղաքը մաքուր պահելու գաղափար։ Գյումրու Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու երիտասարդաց միությունը սոցիալական բիզնես ծրագրի շրջանակում իրականացնում է նախաձեռնություն։ Պատրաստվում են մագնիսներ բնապահպանական պատկերներով։ Դրանք կվաճառվեն, իսկ ստացված հասույթով քաղաքի տարբեր հատվածներում աղբամաններ կտեղադրվեն։ Ինչպես նախաձեռնության կազմակերպիչներն են նշում, ծրագրի նպատակներից մեկն էլ մեծ թվով երիտասարդների ներգրավումն է։ Գյումրու Սուրբ Յոթվերգ Սուրբ Նշան եկեղեցիների երիտասարդական միությունների ներկայացուցիչներն ու անհատ կամավորներ ևս մասնակցում են ծրագրի իրականացմանը։ Նախնական 4-ն են։ Այս 4-ն են։ Նախնական։ Այն անիմացիան ու իրանք հովանդակեն գա այս ծրագրի նպատակը։ Այսինքն երկու տեսակ աղբաման է լցված, երկու տեսակ ծառ է։ Նախնական Օգոստոսին ամառվա վերջում, երբ որ արդեն դասերը սկսվում էր, որոշեցինք, որ քանի որ մեր մոտ եկող երեխաների մեծ մասը նկարչական տաղանդ ունեն ու ակադեմիայի ուսանողներ են, որոշեցինք միասին ինչ-որ ծրագիր անել, որը եւ իրանց մասնագիտական հմտությունները կցուցաբերեն ծրագրում։ Որոշենք ավելի լավյանին դնենք սոցիալական բիզնես։ Բիզնես, որով այդ գումարը կարանանք բազմապատկենք, հարապատկենք ու ինչ-որ հետաքրքիր բան ենք։ Արդյունքում ունեցանք այն, որ որոշենք պատրաստենք սառնարանի մագնիսներ ու վաճառքի շահույթը հատկացնենք Շիրակի մարզում շրջակայմիջավայրի պահպանման միջոցառումներին։ Այդ միջոցառումները կանեղնին 1000 ծեվի, կան պահպանման առնենք դնենք, կանք չգիտեմ, ռոլիկ նկարենք, կրանք 40 երիտասարդով նստենք ավտոբուս, ելնենք ինչ-որ մետում վանքի կամ ինչ-որ մշակութային արժեք ներգրավածող շինության շրջակա շուրջը մաքրենք,